Մայր, կին, դուստր, մինչև անգամ հայրենիքի պաշտպան, իրեն բաժին հասած բոլոր դերերում հայ կինը մշտապես պահողի ու պահպանողի իր դիրքերում է։ Անդավաճան սիրո ու անզգյուտ նվիրումի բացարձակ մարմնացում է հայ կինը։ Ազգի տեսակի կրողն ու փոխանցողը, ազգային պայքարի օրերին էլ կանայք այնտեղ էին, ուր ամենից շատ իրենց կարիքն ունեին, նրանք հայրենիքի պաշտպանի կողքին էին։ Հայ կինը մայր է, որ պայքարի էր ոգեկոչում իր մինուճարին, կին է, որ սպասումը սրտում քողարկման ցանցի մանրաթելերի մեջ սերն ու օրնանքն էր ներհյուսում, որ պիտի հասներ առաջնագիծ ու պահպաներ իր ամենաթանկին։ Հայուհին կին է, որ զոր ու գիշեր աղոթում էր եղբոր, ամուսնու, սիրած տղայի որդու հաղթանակով վերադարձի համար։ Եվ այո, կանայք, որոնք իրենց մասնագիտական ու ծառայողական պարտքն էին կատարում հայրենիքի պաշտպանի կողքին, համազգեստահակին, մարտի դաշտում, ստորգետնյա վիրահատարաններում, թիկունքային ապահովման ամենատարբեր ստորաբաժանումների շարքերում։ Ոչ մի բանով աղջիկ ծառայողը չի տարբերվում տղամարդուց, քանի որ բոլորս էլ հավասար ենք։ Մարզում անում ենք հավասար պայմաններով, կրակայինները անցնում են հավասար պայմաններով, մարտական պատրաստությունը հասնում է հավասար պայմաններով։ Ոչ մի տարբերություն չկա, աղջիկ ես, տղա ես, բոլորս հավասար ենք։ Մեր հերոսուհին հատուկ նշանակության ստորաբաժանման զինծառայող է։ Պատերազմի առաջին իսկ օրերին մարտական առաջադրանքով իր ստորաբաժանման կազմով կամավոր մեկնել է մասնակցելու Արցախի պաշտպանության համար մարտերին։ Պատերազմի հենց առաջին օրվանից դուրս ենք եկել նշանակված վայր, կոնկրետ վայրը չեմ կարող նշել։ Մի ջոկատի կազմով մասնակցել ենք մարտական գործողությունների, ինչ առաջադրանք են կատարել կրկին չեմ կարող ասել, բայց մինչև վերջ մնացել ենք։ Արդեն մի քանի տարի է, ինչ ծառայում է զինված ուժերում, ապագա ամուսնուն էլ այստեղ զորամասում է հանդիպել։ Մարտական ու գաղափարական ընկերությունն աստիճանաբար սիրո է վերածվել, ընտանիք են կազմել, զավակ ունեցել։ Որդին 1 տարեկան էլ չկար, երբ ամուսնու հետ ճակատ մեկնեցին, ճիշտային ուղությամբ, որտեղ կատաղի մարտեր էին ընթանում։ Հատուկ նշանակության վաշտի մարտիկները խնդիր պիտի կատարեին ջրականի պաշտպանական գծի ուղությամբ։ Պատերազմի ժամանակ միասին էինք գնացել նույն ուղությամբ, հետո բաժանվեցինք, ամբողջ պատերազմը իրար չենք տեսել։ Վերջում արդեն, երբ որ տեղափոխվեցինք ուրիշ վայր, այնտեղ հանդիպեցինք, ինքը վիրավոր էր։ Բուժծառայության մայոր անեսթեզիոլոգ Անահիտ Գալստյանն արդեն 23 տարի է, որ զինված ուժերում է ծառայում։ Պատերազմի առաջին իսկ օրերից կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի բուժանձնակազմի շարքերում մեկնել է մարտակերտ։ Պատերազմի բոլոր օրերը իրար նման էին, բոլոր օրերը մղձավանջ էր, բոլոր օրերը դաժան հիշողություններ։ Առանձնահատուկ եթե նշեմ, իրականում առանձնահատուկ հոկտեմբերի 14-ն էր, երբ գոսպիտելը ռմբակոծվեց և առաջացավ այլ իրավիճակ։ Ողջ պատերազմի ընթացքում ստորգետնյա հոսպիտալում իր ծառայողական պարտքն է կատարել, իր բաժին կռիվը մղել պատվով մինչև չարաբաստիկային օրը, երբ հակառակորդի հրետանու թիրախում հենց հոսպիտալն էր հայտնվել։ Բժիշկը երբեք չի լքում հիվանդին, մինչև վերջին րոպեն մենք հիվանդներին անհրաժեշտ օգնությունը ցույց տվեցինք, վերջում 3 հիվանդ կային, 3 վիրավոր, 3-ն ծայրահեղ ծանր էին։ Երկուսին կարողացանք փրկել, երրորդը ժամեր տևած վիրացինց հետո ամեն դեպքում փրկվել չհաջողվեց։ Երրորդ վիրավորը մահացավ, բոլոր վիրավորներին տարահանեցինք։ Հարցնում եմ, դուք սովորաբար մյուսներին եք ցավից ազատում, ինքներդ ինչպես եք կարողանում ապրել պատերազմի ցավի հետ։ Ես միշտ աղոթում եմ, իմ բոլոր դժվար պահերին ես մտքումս աղոթք ունեմ։ Ես երևի չխելագարվեցի, որովհետև բոլոր դաժան պահերին վիրավորների նկարագրություն չեմ ուզում ասել, բոլոր այն պահերը, որ անտանելի էր ուղղակի անցկացնել, ես աղոթել եմ։ Կանանց կարելի է հանդիպել զինված ուժերի ամենատարբեր զորատեսակներում ու ստորաբաժանումներում, մինչև անգամ զորամասային ուղակի հրամանատարական պաշտոններում։ Աննան մի քանի ամսից կավարտի համալսարանն ու արդեն լեյտենանտի ուսադիրներով ծառայության կնշանակվի զինված ուժերի զորամասերից մեկում, իբրև դասակի հրամանատար։
Քանի որ սահմանապահ գյուղից եմ եկել, հենց այդ ընթացքում այդ աժոտաժը, որ տեսնում էի ծառայության մեջ, թե ինչպես են մեքենաներով այդքան զինվորները գնում դիրքային ծառայության, հենց այդ ժամանակվանից էլ որոշեցի, որ միակ մասնագիտությունը, որ ընտրում եմ, դա զինվորականությունն է։ Բուժ ծառայող, հատուկ նշանակության ստորաբաժանման մարտիկ, թե ապագա հրամանատար, նրանցից յուրաքանչյուրի ընտրությունն արդարացված է, ընտրած ուղին ճշմարիտ, որովհետև նրանք իսկապես գիտեն հանուն ինչի և ինչու են այստեղ։ Մեր հերոսուհիներից յուրաքանչյուրը համոզված է, որ հիմա առավել քան երբևէ մենք ոչ միայն պետք է բանակի կողքին կամ բանակի թիկունքին լինենք, այլև հնարավորության դեպքում նաև բանակի առաջին շարքերում։ Նաիրա Համբարձումյան, Վոլոդիա Տերաստվածատրյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։